Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, Ղազարյան versus Ղազարյան նախագծի համար յուրահատուկ թողարկում է։ Յուրահատուկ այն իմաստով, որ մենք ստիպված ենք Սրփուհի Գալյանին մշակել երկրորդ անգամ։ Պատճառն այն է, որ առաջին անգամ մշակման տեսագրությունը քննչական կոմիտեն առգրավել է Անտիֆեյքում իրականացված անհասկանալի խուզարկությունների արդյունքում։ Առգրավել են եւ միայն քննիչները կարող են համեմատել այս տեսագրությունը նախորդի հետ, իսկ դուք վայելեք այս թողարկումը, որը նվիրված է Սրփուհի Գալյանի պաշտոնավարման առաջին տարելիցին։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձությունների։ Լրացավ արդարադատության նախարար Սրփուհի Գալյանի պաշտոնավարման 1 տարին եւ վերջինս այսօր մեր տաղավարում է Բարեկո Տիկին Գալյան, շնորհակալություն հավելելու համար։ Միանգամից անցնենք կարևոր խնդիրներին։ Ինչ եղան սահմանադրական բարեփոխումները։ Ես ինչ հիշում եմ, այս իշխանությունը գալու օրվանից սկսած հայտարարել է սահմանադրական բարեփոխումների մասին։ 18 թվականներ, հիմա հեսալումա 26 թվականը, բայց դեռևս կմախքը մենք չունենք։ Ում կմախքը չունե։ Ում կմախքը չունես Պետրոս։ Ասենք դու ավելի լավ կմախք էիր ուզում ունենայիր, քան ասենք թե Սրփուհի Գալյանի կմախքը, որի վրա հավաքվել է մնացած ամեն ինչը։ Բա ում կմախքն էիր ուզում ունենայիր։ Իրանից առաջ եղել է այն Մինասյանը, ինչ դրա կմախքը կարող ավելի լավն էր, կամ այն ինչ են Անդրեասյանը, որ WhatsApp-ով գնում է ԲԴԽ-ի նախագահ WhatsApp-ով հետա գալի նշանակման վարչապետի աշխատակազմը, ինչ կարող է դրա կմախքը ավելի լավն էր, թե դու սահմանադրության կմախքը որն է, Պետրոս, սահմանադրության տեքստ պիտի լինի, բայց չեն կարող գրեն 5 տարվա ընթացքում 5 նախարար փոխվի արտադրության, բայց չեն կարող մի հատ տեքստ գրեն, դժվար է էլի համել իրանք զբաղված են։ Ճիշտ է, որ քննարկումները սկսվել են հեղափոխությունից անմիջապես հետո, երբ քաղաքական ուժը հայտարարել է նոր սահմանադրություն ունենալու անհրաժեշտության մասին։ Ճիշտ է, որ գործընթացը տևում է մինչ օրս, բայց մի հարցում ձեզ հետ չեմ համաձայնի, խոսքը այն մասին է, որ դեռևս կմախքը չունենք։ Կմախքը արդեն իսկ ունենք հայեցակարգի տեսքով, որովհետև մի շարք հայեցակարգային հարցեր քննարկվել են Սահմանադրական խորհրդի կողմից, իմ նշանակումից նույնիսկ առաջ։ Մի րոպե Տիկին Գալյան։ Բա այդ բանում կառավարչապետի որոշման մեջ գրած է, որ այդ հայեցակարգը պետք է նախ մի հատ ներկայացնեիք վարչապետին, հետո բնականաբար ենթադրում էր, որ դա պետք է դառնար հանրային քննարկման առարկա։ Մի հատ հայեցակարգը պարզվեր, նոր անցնեիք տեքստը գրելուն, չէ՞։ Փաստորեն այդ հայեցակարգի մասին ոչ մեկը ոչ մի տեղեկություն չունի, իսկ ձեր խորհրդի անդամ Դանիել Իոնիսյանն էլ ասում է, որ այսքան տարվա ընթացքում ոչ մի աշխատանք չի արվել, ոչ հայեցակարգը գրվել, ոչ է թեկուզ մի հոդված նախագիծ է գրվել։ Բա Իմ գալուց հետո մենք որոշել ենք այդ հայեցակարգային մոտեցումների հիման վրա այլևս մշակել նոր սահմանադրության տեքստ եւ հիմա մենք զբաղված ենք դրանով ու գտնվում ենք այս պահին Սահմանադրական խորհրդի հետ ակտիվ քննարկումների փուլում եւ վերջերս նաեւ մեզ հաջողվել է ունենալ հարցեր, որոնք քվեարկվել են խորհրդի կողմից եւ ընդունվել։ Խոսքը կրկնում եմ ոչ թե հայեցակարգային մոտեցումների ընդունման մասին է, այլևս սահմանադրության տեքստի դրույթների քննարկման, քվեարկության եւ ընդունման մասին։ Այս տեքստն է գրում։ Սպասի, այսինքն էլ մի հատ հարցու ասա, իսկ Տիկին նախարար, իսկ այդ սահմանադրության խորհրդի, սահմանադրական խորհրդի կազմում ինչ իրավաբան, հեղինակություններ, սահմանադրագետներ են ընդգրկված, որոնք քննարկում ու որոշումներ են կայացնում։ Ես ասեմ էլի Պետրոս ջան։ Դանիել Իոաննիսյան, մասնագիտության ֆիզիկոս, բարեբախտաբար ֆիզիկայով չի զբաղվում։ Արթուր Սաքունց, մասնագիտությամբ քիմիկոս, բարեբախտաբար քիմիայով չի զբաղվում, գոնենդե վնաս չեն տալի։ Միպ Անահիտ Մանասյան, թիթիզ մեջնա։ Վահե Գրիգորյանի Սանիկ Տիգրան Եգորյան, ում կինն է Լուսինե Հակոբյանը, սահմանադրական հանձնաժողովի կազմում։ Ամբողջ ընտանիքով
մարդու կնիկ, հələ դες չես իմանում, երեխեք ապսոս փոքր են։ Ամբողջ ընտանիքով նվիրված են այդ գործին, շատ ուժեղ հզոր մասնագետներ են։ Քավորը, հարգելի է մեր քավորը, Վահե Գրիգորյան։ Էդմոն Մարուկյան, Վլադիմիր Վարդանյան, Մեշնա, Արուսյակ Ջուլհակյան, Մեշնա, են Բաբա Յագայի նմանակը, Հոպլոյկուս, այս սրանք որոշում են մեր սահմանադրության ճակատագիրը։ Ուրիշ կան իրական փոփոխություններ։ Այո, մենք ազգային ժողովին ավելի լայն հնարավորություններ Օրինակ, ենք ինչ տվել լիազորություն կառավարություն ձևավորելու հետ կապված, արդեն իսկ հանձնաժողովի կողմից քննարկվել է հարցը կապված կառավարության անդամների ընտրության հետ եւ որոշում է կայացվել եւ ընտրության եւ անվստահության հայտնելու հետ կապված գործընթացում ազգային ժողովի մշտական հանձնաժողովներին տալ դերակատարում եւ կառավարության ձևավորման ժամանակահատվածում, ինչպես նաև հետո, երբ նախարարի Թափուր Հաստիկ Գոյանը օրինակի համար նախարարին եմ օրինակ բերում, ազգային ժողովի մշտական հանձնաժողովը կարող է տալ խորհրդատվական եզրակացություն։ Հալալա Պետրոս, տեսնում ես, մարդիկ ոչ թե սահմանադրության մեջ փոփոխություններ, այլ նոր սահմանադրություն են ուզում գրեն, որտեղ գրած էլի, որ նախարար նշանակելուց առաջ ազգային ժողովի հանձնաժողովում այդ հարցը քննարկվի կամ ազատելուց ու պատգամավորները կարողանան այդ տեխնացուին հարց տան, հասկանան։ Ու դրա համար պետք է մի հատ այս սահմանադրությունը պետությունը սաղ մոռանանք դնենք մի կողմ, մի հատ նոր սահմանադրություն գրվի անկախության հռչակագրից բանի սաղից հրաժարվենք Ղարաբաղի, որպեսզի պատգամավորը կարողանա նախարարի տեխնացուին հարց տա։ Հələ մի հատ հարց ուրասա, բա որ դու դառար նախարար, ոնց դառար, մի քանի ամիս պաշտոնը թափուր էր, մրցույթներ էին հայտարարում, ոչ մեկը չէր անցնում, են Ջահանգիրյան իմպերին ընդեն դրին փչացրին, Ճամփին են խեղճ Ալփի Դավոյանին ընդե փչացրին, են Գրուզավիկին արդարադատության ընդե փչացրին, նոր ընտրին գլխավոր դատախազի տեղակալին, դատախազի տեղակալ գնացեք ԿՊ-ի Վարդյանին, մտածում ես երևի տենց է էլի, բայց երբ որ Ալփի Սարգսյանն էր նշանակվում նախարար, ոչ քննարկում, ոչ ծրագիր, ոչ մեր Դավոյանի ծրագիր, ոչ բան չի եղել։ Հիմա դրա համար պետք է սահմանադրություն ընդունվի, որ պատգամավորը նախարարի տեխնացուին կարողանա հարց տա հանձնաժողովի նիստում։ Մեզ աշխատում են մարդիկ, Պետրոս։ Դու հենց գիտես բան են, հա, մուկ են տշում, հա։ Ոչ, աշխատում են։ Մենք վերահսկողությունը ուժեղացրել ենք ազգային ժողովի կողմից զինված ուժերի կիրառման դեպքերի հետ կապված։ Այսինքն ազգային ժողովը, եթե օրինակ զինված ուժերը որոշվելու է կիրառել Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս, ապա դա իր համաձայնությունը։ Դա շատ Պետրոս ասենք, դա շատ կարևոր հարց է, հիմա նա ինչ վիճակ է մեր մոտ։ Ինչ Սուրեն Պապիկյանը նշանակվել է Հայաստանի պաշտպանության նախարար, Էլսես մեջից տրաքում է, էլի տեսած եք կլնես, ինք արդեն փքվել է, քիչ է մնում տրակի, ուզում է զինված ուժերը Հայաստանի տարածքից դուրս գործողություններ իրականացնեն։ Սահմանադրությունը թույլ չի տալի։ Պատկերացնում եմ, այս դες իմացար, ինչ եկան իշխանության 18 թվին այս մարդիկ, այս Արցախը ինչ որ կար, դենի կար։ Դրանից դուրս նոր պատերազմ, նոր տարածքներ, ասել են, չէ, Դավիթ Տոնյանն ասաց, Նիկոլ Փաշյանն էլ հաստատ է։ Այդ նոր տարածքներն է զավթեցին, հասան մինչև Քուր գետը, չուզին շարունակեն, այդ Քուրոբանով գրավեցին, նստել են, հիմա ասում են լավ, այսքանը հզորացրինք, մեծացրինք այս երկիրը, բայց երկրի տարածքներից դուրս Աֆրիկա, Հարավային Ամերիկա, Կենտրոնական Եվրոպա, ուզում են գրավեն, տարածքներ զավթեն, զինված ուժերը երկրից դուրս գործողությունը, գալի կարդում են սահմանադրությունը թույլ չի տալի, բա դրա համար այս փոփոխությունները պիտի արվի, որ Պապիկյանի զորական հաղթարշավը տարածվի ամբողջ աշխարհում։ Պապիկյան մի ասա, մեն Նապոլեոն Բոնապարտ ասա։ Տիկին Գալյան, տեսեք, երբ մենք խոսում ենք սահմանադրական փոփոխությունների մասին, իշխանությունները միշտ ասում են, որ այդ ընտրությունները լեգիտիմ չեն եղել, կեղծվել են, ուռճացվել են եւ ժողովուրդը պետք է մի անգամ ինքը գնա քվեարկի։ Բայց ընտրությունների լեգիտիմությունը ոչ միայն մաքուր
ընտրություններով է որոշվում, դա կոմպոնենտներից հիմնականն է, այլ նաև քաղաքական ուժերի կոնսենսուսով, չէ, մասնակցայնությամբ։ Իսկ հիմա դա ըստ ընդդիմության գրվում է միայն իշխանության կողմից իշխանության համար Ալիևի թելադրանքով։ Այսինքն դուք հիմա ինչ էլ գրեք, ինչ էլ ասեք, ընդդիմության համար դա լեգիտիմ չի լինելու։ Պետրոս, քեզ մի բան ասեմ, որ սահմանադրական ընդունում փոփոխությունները մի դեպքն է, որ ակնհայտ ոչ լեգիտիմ հակասահմանադրական է եղել, դա 20 թվին իրանց պաշտոնավարման շրջանում արտակարգ դրության պայմաններում խախտելով սահմանադրությունը առանց հանրաքվեի, երբ որ հանրաքվեն էլ արդեն հայտարարված էր, օրը նշանակած էր, ազգային ժողովի միայն իմ քայլը խմբակցության կողմից իրականացվել է սահմանադրության մեջ փոփոխություն, որով Հրայր Թովմասյանին զրկել են ՍԴ նախագահի, իսկ մյուս մի քանի դատավորներին դատավոր լինելու հնարավորությունից։ Միակ явնի հակասահմանադրական հակառակ ոչ լեգիտիմը էդ է եղել։ Պարզ է։ Իսկ Ալիև Բաբայի մասին ինչ կասեք, Տիկին Գալյան, ոնց որ ինքը ուզում է, հա, մեր սահմանադրությունը ինքը ընդգրկված է խորհրդի կազմում, թե ինքը ուղղակի խորհրդի խորհրդատուն, այսինքն ինքը միանգամից ասում է, թե դուք ինչ պիտի անեք, հետո խորհուրդ, հետո հանձնաժողով։ Իսկ ինչ է ասում Ալիև Բաբան։ Ես շատ ուրախ եմ, որ մեր խոսակցության սկզբում դուք հենց ինքներդ շեշտադրեցիք այն հանգամանքը, որ նոր սահմանադրություն կամ առնվազն փոփոխված սահմանադրություն ունենալու պահանջը ձևավորվել է ընտրություններից անմիջապես հետ, ներողություն, հեղափոխությունից անմիջապես հետո։ Եվ սա մի փաստարկ է, որը իջիկ է դարձնում այն նկատառումները, որոնք կապված են նրա հետ, թե մենք ցանկանում ենք կատարել ինչ-որ երրորդ երկրի պահանջ։ Չէ, լավ, Սերգոյ ջան, խառնում ես, Ազի ջան։ Հեղափոխությունից հետո դուք ուզել եք սահմանադրությունը ոչ միայն ուզել եք, որ փոխվի, այլ փոփոխել եք։ Դա եղել է 2020 թվականին, այն ինչ որ ուզում եք փոփոխելու, 20 թվին փոփոխել։ Շատ բան ուզեիք փոխելու, շատ բան կփոխեիք, չէ՞։ Այ 20 թվին այդ սահմանադրությունը փոփոխել եք, ՍԴ դատավորներին էլ եք փոփոխել, սեպտեմբերի 14-ին արդեն դատանում ունեցել եք ձեր ուզած նոր դատավորներին, 27-ին պատերազմը պատրաստ է։ Այ պատերազմից հետո 21 թվի դեկտեմբերին Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում երբ որ հանդիպում է Իլհամ Ալիևի հետ, այդ վաղ գալիս է ստեղծում է նոր սահմանադրական հանձնաժողով։ Իսկ ինչ էր ասել մինչև այդ Իլհամ Բաբան, հիմա ուշադիր լսի։ 2021 թվականի ապրիլի 13-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բաքվում կայացած նոր հայացք Հարավային Կովկասին հետ կոնֆլիկտային զարգացում եւ համագործակցություն կոնֆերանսի ժամանակ ասել է, որ ինչ պետք է անի Հայաստանը առաջին հերթին, նրանք պետք է հրաժարվեն Թուրքիայի հանդեպ տարածքային հավակնություններից, փոխեն սահմանադրությունը, ընդունեն նորը։ Նույն Իլհամ Բաբան նույն 2021 թվականի սեպտեմբերի 28-ին հարցազրույց է տվել թուրքական Անադոլու գործակալությանը եւ ասել է. նրանք պետք է հրաժարվեն դրանից, նրանք է դուք եք։ Նրանք առաջին հերթին պետք է մշակեն եւ ընդունեն նոր սահմանադրություն։ Սա ասել է 21 թվականի ապրիլի 13-ին, սեպտեմբերի 28-ին, դեկտեմբերի 17-ին Նիկոլ Փաշինյանը ստորագրել է նոր հանձնաժողով ստեղծելու մասին որոշումը դեկտեմբերի 14-ին Ալիևի հետ հանդիպումից հետո։ Պարզ է, աղջիկ ջան, թե դուք ում հանձնարարություններն եք կատարում։ Իրականում դա այդպես չէ, դեռ կոവിഡ്ից ու պատերազմից առաջ խորհուրդը գործել է, նույնիսկ գործել է մասնագիտական հանձնաժողով, որը զբաղված է եղել սահմանադրական փոփոխությունների կամ նոր սահմանադրության հայեցակարգի ձևակերպմամբ։ Սուտ եք ասում նոր սահմանադրության հայեցակարգով ոչ ոք չի զբաղվել, խոսքը վերաբերել է միայն սահմանադրության մեջ փոփոխություններին եւ այդ սահմանադրական խորհրդի բոլոր ժամանակների անդամ Դանիել Հովհաննիսյանը նույն Պետրոս Ղազարյանին այստեղ քուտեղը նստած հարցազրույցում ասել է, որ ամբողջ ժամանակ ոչ հայեցակարգ է մշակվել, ոչ էլ նախագիծ։ Պարզ է։ Հիմա է արվում մեր Իլհամ Բաբայի պահանջով։ Գնանք առաջ։ Պետրոս, դու երբ որ արդեն ասելու բան չես ունենում, լրիվ սպառված ես ելում, ասում ես ընդդիմությունը ասում է, մի հատ ընդդիմության ասածից ինչ որ բան ես ասում, էլի, որովհետև դու սեփական ասելիք չունես։
Հələ մի ասա տենական դիմությունն ինչ է ասում։ Ընդդիմությունը ասում է, որ իշխանությունը խառնվում է եկեղեցու ներքին գործերին։ Ինչու՞։ Նախ պետք է հասկանանք ինչ է նշանակում խառնվել եկեղեցու ներքին գործերին։ Դուք չեք հասկանում։ Դուք չեք հասկանում, թե ինչ է նշանակում, որ իշխանությունը խառնվում է ներքին գործ։ Օրինակ ինչ պիտի անի, որ խառնվի, կամ ինչ այդ արածը ինչ է, որ չի խառնվում։ Ինչ է արել կառավարությունը եւ կառավարությունը ինչպես կարող է խառնվել։ Ըստիս որևէ կաթողիկոսին փոխել։ Ինչ գործիքակազմ ունի կառավարությունը ի պաշտոն է դրա համար։ Դուք եք ուզում փոխել։ Ես կասեմ այստեղ, որ կառավարությունը որևէ իրավական գործիքակազմ չունի, այսինքն կառավարությունը որևէ որոշում չի կայացրել միջամտելու եկեղեցու գործերին, իրականում որևէ մեկը չի միջամտում եկեղեցու գործերին։ Ապրես, խելոք աղջիկ, այսինքն, այն որ վարչապետը ասում է, որ կառավարությունը ինքն է, ու որ դու էլ ասում ես, որ ինքը իրավական գործիքակազմ չունի, բայց միջամտում է, որպես իրավաբան հաստատում է, որ վարչապետը, այսինքն կառավարությունը, այն ինչ որ անում է, ապօրինի անում, ապօրինի միջամտում է եկեղեցու գործը։ Հիմա ես քո համար կկարդամ, ես գիտեմ դուք այդ քպեականներով Նիկոլին շանտեղ չեք դնում, դրան ուշադրություն չեք դա, բայց հիմա մոտդ գրի։ 2025 թվականի հուլիսի 23-ին Facebook-ում գրել է վարչապետը Նիկոլ Փաշինյանը, կառավարությունը։ Առաջարկում եմ հետևյալ ծրագիրը։ Կտրիչ Ներսիսյանից ազատում ենք վեհարանը, որևէ ամուսնացյալ բարևար քահանա նշանակվում է կաթողիկոսական տեղապահ, ով բնականաբար չի կարող հավակնել կաթողիկոսի գահին։ Երկրորդ, կաթողիկոսական նոր ընտրություններ տեղի չեն ունենում, քանի դեռ կանոնագիրք հայոցի հիման վրա չի հաստատվում հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու կանոնագիրքը, որը կլինի աշխարհաբար, համառոտ եւ բոլորին հասկանալի փաստաթուղթ։ Ներկայումս կանոնագիրք հայոցի հատորյակների աշխարհաբար տարբերակ չկա, նրա մեջ ներառված հազարավոր կանոնները ձևավորվել են 17-րդ դարում, եսիմ եւ վանից։ Երրորդ, կանոնագիրքը հաստատելուց հետո պետք է տեղի ունենա ամենայն հայոց կաթողիկոսի ընտրություն, որի ընթացքում կաթողիկոսի բոլոր թեկնածուների բարեվարկությունը ստուգվելու է։ Ձերը չի ստուգվում, ձեր բարեվարկությունը նախարար նշանակվելուց, բայց բանինը պիտի ստուգվի, կաթողիկո ինքը պիտի ստուգի, դե անալիզ, ինքը ձևը գիտի, բան պիտի դաս անալիզ անձնես Նիկոլի մոտ, մեզի կլի, կեղտի կլի, այրան կլի, կապ չունի, պիտի անձնես, ու կաթողիկոսի թեկնածուների բարեվարկությունների ստուգման համապատասխանության ընտրությունների անցկացման ընթացակարգը պետք է հաստատվեն կանոնական, այդ սրանից ավել միջամտություն, էլ ինչ պիտի անի, որ դու հասկանաս, որ պետությունը միջամտել է եկեղեցու գործերին։ Այսինքն կառավարությունը որևէ որոշում չի կայացրել միջամտելու եկեղեցու գործերին, իրականում որևէ մեկը չի միջամտում եկեղեցու գործերին, այլ մենք ունենք այն իրականությունը, որ շատերը, ես չեմ ասում բոլորը, այդ թվում եւ քաղաքական գործիչները բարձրաձայնում են մտահոգություններ կապված եկեղեցու խնդիրների հետ, որոնք կապված են եկեղեցու սպասավորների հետ։ Ինչով է սա միջամտություն եկեղեցու ներքին գործերին կամ որ իրավական ակտով է կառավարությունը միջամտել եկեղեցու ներքին գործերին։ Կառավարությունը որոշել է, որ ինչ որ սպասավորի պետք է փոխադրի մեկ այլ վայր իր ծառայությունը իրականացնելու։ Ոչ, ինչու, որովհետև չի կարող։ Դե այդ տրամաբանությամբ էլ ինչ է արել կառավարությունը։ եկեղեցին չի խառնվում իշխանության գործերին, ոնց որ դուք եք ասում, քաղաքականությանը։ Նրանք ինչա որոշել են ով պետքա որտեղ աշխատի, ինչ որ իր չէ, կարծիք են ընդհանրապես հայտնել։ Խառնվում է թե չի խառնվում, դա այլ հարց է, բայց քաղաքականությամբ հնարավոր է զբաղվել չլինելով կառավարություն։ Տարբերությունը ինձ թվում է ակնհայտ է։ Լավ, Պետրոս, մեղք այս աղջիկը, դու չես զգում, արդեն սկսել է հիմարություններ դուրս տալ։ Ջահել աղջիկը, այս վերջերս էլ պայդես դա մտնում, բան անում, ծրագրեր ունի, բաներ ունի, բերես աղջիկա բախտին քար չգցենք, էլի, մեղք կա, մի չարչարի, տենում ես արդեն ստիպված է հիմարություններ դուրս տալ։ Բեր մի արա, ես դեմ եմ, ես չեմ ուզում, որ այս աղջիկը այդ ձևով խայտարակվի։ Ալփի Դավոյանն էլ էր ջանդամը։ Ալփի Դավոյանն էլ, այն Գայշնիկ Արմենն էլ էր ջանդամն էր։ Մի խայտարակի, մեղք կա, անցի առաջ, ոնց ես ասում։
Գնանք առաջ, դուք նաև աշխատում եք վիզաների ազատականացման գործընթացում նախարարությունը։ Ուր ենք հասել։ Ես տեսա, որ այսօր եվրոպական չինովնիկները գովում էին, որ Հայաստանը շատ արագ է խնդիրները լուծում։ Այո, պետք է նշեմ, որ առաջնորդությունը այս գործընթացի իրականացման ստանձնել է մեր գործընկեր նախարարությունը, մասնավորապես ներքին գործերի նախարարությունը, բայց արդարադատության նախարարությունը այս համատեքստում տնային աշխատանք կատարելու տեսանկյունից շատ մեծ դերակատարություն ունի։ Հա, իմացար Պետրոս, պիտի տնային աշխատանքը, արա այդ տնային աշխատանքը Ալիևն էլ ընդից է տնայիններ տվե։ Այս եվրոպացի չինովնիկներն եկել են ըստից են տնային։ Հիշում ես Պետրոս, Ալիև այդ օգոստոսի 8-ին, որ ստորագրեցին Վաշինգտոնում, ասաց Հայաստանը տնային աշխատանք, էլ էս աղջիկա վզին մնաց այդ տնային աշխատանքը։ Սահմանադրություն ասաց, պիտի այդքան սահմանադրությունը փոխեն նոր սահմանադրություն։ Այն ընդից տնային աշխատանք։ Այդ եվրոպացի չինովնիկն եկել է ըստից է տնային աշխատանք տվե վիզա։ Դա համար այս աղջիկը եւ ընդհանրապես ԿՊՀ-ականները դու էլ հետները Պետրոս տուն են սիրում, տուն, որ տուն ունենան, որ կարողանան տնային աշխատանք, բայց որ տուն չունենա։ Ասենք հիմա Սրբուի Գալյանը տուն չունենա։ Այդքան տնային աշխատանքներ է ստացել Ալիևից, ոնց պիտի անի որ տուն ջո։ Փողոցում ոչ նստի կամ չէ՞ դա կնստի կաֆեներում տնային աշխատանքը։ Դրա համար նայի 2023 թվականի փետրվարի 17-ին 23 թվականի արդեն Արցախը շրջափակման մեջ արցախցիները արդեն ուտելու բան չունեն ինքը Կոտայքի մարզի Նայրի համայնքում առել է հողամաս 2023 թվականի փետրվարի 3-ին դրանից մի քանի օր առաջ արա տենդա էլի անշարժ գույքի Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում բնակարանա ձեռք բերել բազմաբնակարանային շենքում։ Տուն պետք ունենա որ այդ մարդը տնային աշխատանք անի։ Իհարկե դրանից առաջ 2015-18 թվական մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը ինքը հատուկ քննչական ծառայության քննչական աշխատանքների կազմակերպման կատարելագործման քննության մեթոդիկայի մշակման բաժնի աշխատող ա եղել ու հողամասու առանձնատուն առասա որտե ասեմ դե հայտարարում գրած էլի խոչ չենք հնարում Տավուշի մարզի Դիլիջան դե Երևան շոկ է էլի պետք ասեմ ենթադրենք տնային աշխատանք ես անում հուլիսին Երևանում կլինի տնային աշխատանք անել շոկ կրակ օգոստոսին Դիլիջան իսկ հետո արդեն Երևան բայց դրա համար Պետրոս ջան այդ սա ԿՊՆ դու էլ օրինակ երկու օրվա մեջ մի հատ մարտի 9-ին մի հատ մարտի 11-ին մի հատ առանձնատու մի հատ բնա ինչա մարդը մի օր կարող է քեզ տնային առաջարկ տալի դա համար սա ԿՊՀ-ականները հատկապես Արցախը հանձնելուց հետո արցախցիների տունը իրանց ձեռից խլելու իրանց տնազուրկ անելուց հետո իրանք են սկսել տանել առնել Հիմա գործողությունների ծրագրի հաստատմանն ենք գնում եւ հաստատումից անմիջապես հետո այլևս հրապարակայնորեն բոլորի համար པարզ կլինի թե ով ինչ ունի անելու եւ առաջնահերթ արդեն բանակցային գործընթացի տեսանկյունից պետք է նշեմ որ մենք ունենք որոշակի ստանձնած պարտավորություններ որոնց կատարման ճանապարհով հենց գնում ենք Պետրոս գիտես չէ ինչա խոսում սա Ուրեմն մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը 2017 թվականի նոյեմբերի 24-ին Բրյուսելում ստորագրվել է Հայաստան-Եվրամիություն խորը ընդլայնված համապարփակ գործընկերության համաձայնագիրը, կոչվում է ՍԵՊԱ-ի համաձայնագիր, որը եթե սրանք այս 7 տարվա ընթացքում իրագործած լինեին, վաղուց ոչ միայն պիտի վիզաները ազատականացված լիներ, այլ 1000 ուրիշ հարց հետ էլ պիտի լուծված, ոչ մի բան այդ ուղղությամբ, իրանցից առաջ այդ համաձայնագիրը կնքվե, իրանց իշխանության օրոք վավերացվե մտե ուժի մեջ, ոչ մի բան չեն արել, հələ նոր ուզում են ժողովրդին խաբեն։ Դուք ինչ պիտի անեք ձեր նախարարության մասով։ Առաջինը դա անձնական տվյալների պաշտպանության ոլորտին վերաբերող հարցն է եւ շատ կարեւոր է որպեսզի մեր պետությունում լինի անկախության երաշխիքով օժտված ինքնավար մարմին, որը կզբաղվի անձնական տվյալների պաշտպանությամբ։ Ինչ ասում Պետրոս։ Նախարարը տեյակ չի որ Պետրոս 2015 թվականի մայիսի 18-ին մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխություն ընդունվել է անձնական տվյալների պաշտպանության մասին օրենք, որով արդարադատության նախարարության համակարգում արդեն ստեղծված է բավարար իրավասություններով օժտված անձնական տվյալների պաշտպանության գործակալություն մարմնի, որի ղեկավարին նաև փաստած ինքն է նշանակում։
ու պաստորեն այս աղջիկ տեղյակ չի այդ բան։ Հերիք չի դրանից տեղյակ չի, ես երկրում էլ սաղից տները արդեն կամերաները դրած, ընդ մեկի բաղնիկներն նկարում, մեկի ճաշասենյակներն նկարում, մեկի ավտոն, մեկի հեռախոսն են լսում, նույն սրբազանի մեկ ուրիշի հեռախոսազրույցն են, այդ սաղել հետը ինքը չի կարում պաշտպանի։ Եվրոպացիները մեզ տնային առաջադրանք են տվել, որպեսզի անձնական տվյալները պաշտպանվի։ Չարինք կմնանք առանց վիզա։ Պետրոս դու վիզա ունես, չէ՞։ Դու մուլտիա չէ՞ քոնը Շենգենը։ Հա, գնում գալիս ես այդ ֆուտբոլ կլի, երեխու մոտ կլի, մանգալու կլի։ Հա դե վсё, դու ունես քաշվի գրախ քոնը 5 տարով է տված կլի։ Հայերը վիզա չհասկացա, տիկին ոչ էլ արեք, տիկին գայլան։ Ուրեն է թողնում այդան հայերը։ Դրանց վիզան տվեք ազատան կանացեք, սա կլենք այդան Եվրոպա, թուրքերը գալու են, ո՞վ պիտի դրանց դիմավորի։ Հեսա Ադրբեջան 1.5 միլիոն ադրբեջանցի պիտի գաստե։ Ղազիատները արդեն բացում են, էշմիածնում է, Երևանում է։ Հեսա, բա պիտի կանե թուրքերը մարդ պիտի լի դրանց ընդունի, դիմավորի, նորմալ մենք հյուրասիրության։ Ինչ վիզա է, վերջացրեք այդ բաները։ Այնց հիմա որ կա թոտես մնա, որ այտենց ամիսներով հերթերա, որ մերժումները շատ է, որ բողոքարկում չի լինում անել, որ չեն կարում փաստացի, այդ էս թո մնա։ Կմնա, չէ՞, իսկ թվում է այտենց է կմնա, էլի, պետք է սրանց արած գործով ինչ պիտի լինի։ Դուք էլ ունեք, չէ՞, դա ձեր դիվանագիտական ազնագիրը առանց վիզա է շենք։ Դե վсё, պրծավ։ Մենք այլևս ունենք հայեցակարգը, որը քննարկվել է կառավարության կողմից եւ հաստատվել։ Առաջիկայում մենք կունենանք արդեն մշակված նախագիծը եւ հաջորդ տարի կամ 2027 թվականի սկզբին հույս ունեմ, որ մեր երկրում կգործի անձնական տվյալների պաշտպանության առանձին անկախ ինքնուրույն մարմին։ Տիկին Գալյան, այս մի տարին լրացավ, այդ ձեր ամենամեծ ձեռքբերումն ու բաց թողումը։ Ամենամեծ ձեռքբերումը այն նախագծերով էական առաջընթացն է, որը տևական ժամանակ չէր գրանցվել։ Փոքրիկ հաջողություններն էլ շատ ոգևորող են, ես կարծում եմ, եւ մենք նման տիպ առաջընթաց գրանցել ենք գերակա շահի ճանաչման հիմքով սեփականության իրավունքի սահմանափակման օրենսդրությունը լրամշակելու տեսանկյունից, ծանուցումների էլեկտրոնային հարթակ ունենալու նախագծի ընդունման տեսանկյունից, որը ընդունվել է այլևս կառավարության կողմից եւ հիմա գտնվում է ազգային ժողովում քննարկումների փուլում, եւ նաեւ շատ կարեւոր է այն հանգամանքը, որ մենք տեղում չենք կանգնում եւ գնում ենք առաջ։ Ասում ես Պետրոս, ասում ես ձեր ձեռքբերումները ո՞րն է, մի տարի աշխատում ես։ Ասում եմ մեր ձեռքբերումներն են, որ նախագծեր են մշակվել։ Այսինքն այդ իրանց մշակած նախագծերից էլ ոչ մեկ չի ընդունվել։ Դե պետք է ընդունվի, ելը մի հատ պիտի կյանքի կոչվի, հետո կյանքի կոչվելուց հետո հասկացվի, դա ձեռքբերումներ թե վնաս։ Դրանից ոչ մեկ չկա։ Նախագիծ են գրել, որը չի ընդունվել, որը փոքրիկ հաջողություններ է, բայց ուրախացնում է, նախագիծը, չընդունված։ Այդ իր հաջողությունն է։ Իսկ բաստողումներ են եղել։ Ոնց կարա բաստողում եղած էլի Պետրոս։ Մտքովդ ոնց է դες բան ազնում։ Եղել է բաստողում, Տիկին Գայլյան։ Դժվար։ Իսկ ինչու մենք ձեր հաջորդ հարցի ինչու մենք թերացել, ձախողում, բաց թողում։ Հա, դրանք էլ են շատ իրականում, հիմնականում պայմանավորված են ժամանակի սղության հետ, որովհետև որոշ նախագծերի չես կարողանում առաջնահերթություն տալ։ Իմացար Պետրոս, էլի նախագծերի հետ կապված է բաստողում, բայց հիմնական ժամանակի հետ արա դա ախետով հնարեց է օրը 24 ժամ։ Քիչ է էլի Պետրոս։ 24 ժամը սենց աշխատող մարդկանց համար քիչ է։ Այ իրանց բաց թողումը այն է, որ ժամանակը քիչ է։ Օրը ընդամենը 20 ժամ։ Այ գոնե մի 60-65 ժամ չլներ էս մարդիկ նախագիծ գրեին։ Բայց չկա։ Այ թերությունը իրանց բաց թողումը այդ ժամանակի սահմանափակ քիչ է, ասենք կամ ամիսը։ Խի այ 30-ը, 31 օր, ընչի, հա, ընչի։ Ամիս տեսել ես գոնե մի 50-60 օր ունենա էլի։ Կամ տարին 360, քիչ է։ Հիմա ասենք դե որ տարին ոչ թե 365 օր էր, այլ մի 400 օր էր։ Այսօր կգար ինքը։ Ոչ, 400 օր կլրանա նոր կգար, չէ՞։ Այդ ժամանակն է մենակ թերությունը։ Մնացածը սաղ առավելություն է, նախագծերը։
Եվ նաև բաց թողում չի ասի, բայց խնդիրը այն է, որ շատ ժամանակ չունենք տրամադրելու մեր հանրության հետ կապերի ամրապնդմանը եւ տեղեկացնելու հանրությանը այն ամենի մասին, ինչ մենք անում ենք։ Էլը ժամանակի ասեք օրվա մեջ մի 60 ժամ ելներ օրը աշխատելու համար, նախագիծ գրելու համար, մեկ գոնե 15-20 ժամ է լավ 20 հա Օբշի 80-ը լեր են 20 ժամն էլ տրամադրեին հանրության հետ աշխատանքին։ Թերությունը մենակ այդ ժամանակն է։ Շնորհակալություն։ Մեր հյուրը արտադրության նախարար Սրփուի Գալյանն էր, կհանդիպենք ցտեսություն։